աշխատանքային օրից հետո պետք է որ հաճելի լինի այսպիսի վայրում, թե կուս մեկ բաժակ թեյ խմելը։ Քո դեպքում չգիտեմ ոնց, Ֆիլիպ ջան, բայց ես այսօր ոչ աշխատանքային եմ ունեցելու, ավելի շատ եմ փոքրել։ Ափսոս, շատ ափսոս։ Ինչ վերադարձել եմ Հայաստան, կարգին չենք հանդիպել ու չենք զրուցել։ Դե դու ժամանակ ունես։ Կամ ես քո ինչին եմ պետք։ Ազիվ ընկածես կարպիչով, էլի կարպիչ հետ ես ընկերություն անում։ Սխալվում ես, Յուրի, սխալվում ես։ Էլ առաջվանը չեն մեր հարաբերությունները։ Նույնիսկ պատկերացում ես։ Ասիք, ափսոս Իրան էլ կան չէիր էլի։ Սենց կհավաքվեինք, կնստեինք մի սեղանի շուրջ, ես էլ հաշտարար դատավորի դերը կստանցնեի ու ձեր լավ բարի հարաբերությունները կվերականգնեի։ Ցանկություն չունեմ, այնպես որ զուր տեղը դու քեզ նեղություն մի դր։ Եվ հետո, ուր մնաց կո մեր փանակատությունը, դու ինչ է, չես հասկանում, որ նման սոլիդ վայրերը կարպիչի համար չեն։ Որ լսեր, չէ, ես կսպաներ։ Ոչինչ, հոգ չէ, մի կերպ կդիմանանք։ Ֆիլիպ ջան, դե քանի որ դիմանում ես, եթե կարելի եմ երկու հարց տամ Նատալիա Ավակյանի հետ կապված։ Դուր, եթե կարողանամ պատասխանել, սիրով դա կանեմ։ Ուրեմն, Ֆիլիպ ջան, ասեմ, որտեղից ես ճանաչում Նատալի Ավակյանին, այսինքն Անժելին, ինչ հարաբերությունների մեջ եք։ Ասեմ, Նատալի Ավակյանը, նույն ինքը Անժելը, Փեսայիս, այսինքն Ագնեսի ամուսնու, առաջին կինն է եղել, օրինական կին է, և մեր հանդիպումը շատ պատահական ստացվել։ Այդ ժամանակ Ագնեսը գտնվում էր Հայաստանում, իսկ այն կլինիկան, որտեղ պարկած էր քո Անժելը, մեծ գումարներ արժեր, ուստի Ագնեսը ինձ խնդրեց, որ վճարումներով ես զբաղվեմ։ Դե, բնականաբար ինձ էլ հետաքրքրեց այդ կինը։ Սա է եղել իրականությունը, այսպես ստացվեց մեր առաջին հանդիպումը։ Շատ երկար ձևակերպեցիր միտքդ, գրեթե բան չասեցիր։ Դու ցանկանում էիր իմանալ, որտեղից իրար գիտեք, իմացար, ավել քեզ ինչ է պետք։ Դու չգիտեիր, որ ինքը Անժելը։ Դու որ առաջին անգամ հանդիպել ես այդ կնոջը, հասկացել ես, որ նա Անժելն է, քո Անժելը։ Դու չես ճանաչել, բայց կարծում ես, որ ես կճանաչեի։ Ֆիլիպ, ինձ հետաքրքիր է, ինչ կապ կա ձեր միջև։ Ասում ես, օրդ աշխատանքային չի եղել, բայց որոշեցիր աշխատանքային վերջացնել։ Յուրի, սա ոչ թե զրույցը, այլ հարցաքննություն։ Հա, դու ինչ ես դժվարանում պատասխանել։ Ես այդ կնոջը օգնել եմ, որ հոգեբուժարանից դուրս գա, մաքուր օդ շնչի, որովհետև հասկացել եմ, որ նա հոգեբուժարանում գտնվելու կարիք չունի։ Միայն իսկ անը։ Ես ինչ երկու ընկեր բարերար եք դարձել, ես մինչ մի օգնություն եք օգնում ես ժողովրդին, մարդկանց, բրավո, բրավո։ Ում ինչպես կարողանում ենք օգնում ենք։ Ես միայն վերջերս եմ իմացել, թե ում եմ օգնել։ Ֆիլիպ, ցավը տանեմ ախպերս, մի արա, այդ բարեգործությունը մի արա, էլի կարպիչի պայնակը խանդիկես։ Յուրի, դու իրոք այդպես ես կարծում, ախե կարպիչն ուր, բարեգործությունն ուր։ Եվ ինչպես Աստված դրա նմաններին չի պատժում։ Ֆիլիպ, ի՞նչ համարձակ հայտարարություն ես անում։ Լուսի, չեղավ տենց, կարպիչի իմացավ քեզ պատժի, բայց ես քանի գնալով այսենց արդեն համոզում եմ, որ դու իրոք հեռացել ես կարպիչից։ Ես ու կարպիչը սկսել ենք իրար չհասկանալ։ Ֆիլիպ,
Ինչ ես ինձ ասում դրա մասին։ Գիտես, Յուրի, երբ գործընկերները իրար չեն հասկանում, արդյունքում ընդհանուր բիզնեսն է դժոխում։ Ճիշտ ես ասում, կարպիչը նոր սերունդ է հավաքել շուրջը, նոր մտածելակերպ, նոր դաստիարակություն, նորամուծություն բիզնեսում, իհարկե։ Որը որ քո սրտով չի, Ֆիլիպ։ Ճիշտ գրացի։ Յուրի, աչքերդ լայն բացիր։ Կարպիչը կործանում է իր շուրջ հավաքված բոլոր ջահելներին, իսկ նրանց թվում նաև քո որդին է։ Թույլ մի տուր դա, Յուրի։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Ֆիլիպ, քո խորհուրդներով միշտ կարպիչն ա շարժվել, ինձ դրանք պետք չեն։ Պետք է, ուղղակի դու դա չես գիտակցում։ Եթե ես քո հնարավորություններն ունենայի, Յուրի, նկատի ունեմ ուսադիրներդ, կարպիչը վաղուց ազատության մեջ չէր լինի։ Ֆիլիպ ջան, ուրեմն ասեմ, իմանաս, մարդն ազատության մեջ չլինելու համար պետք է հանցանք գործած լինի։ Կարպիչը հիմա էլ է հանցանք գործում, այ հենց դես րոպեին։ Այ ուրիշ բան, որ օրենքը քնած է ու չի տեսնում, թե իր քթի տակ ինչ է կատարվում։ Ես շատ բան գիտեմ, ուղղակի ի պաշտոնե կանխելու հնարավորություններ չունեմ, գնդապետ Յուրի։ Հապես ոնց է պարապունքի ժամանակ վայր ընկել։ Լավ, ենթադրենք վազվզեց, վայր ընկավ, հապես ոնց ընկավ, որ ձեռքը այդ աստիճանի վնասեց։ Լավ, նեղացա, դու իմա հանգստացի, դու իմա այդ վիճակում չես, որ ստեղ կաս, լավ։ Իրեն, խնդրուն, հանգստացի, մի ուզվի, հիմա վիրաբույժը դուրս կգա, կհասկանամ ինչ ինչոց է ու կզանգեմ քեզ անմիջապես։ Հա, կգամ քեզ, կբերեմ ստեղ, լավ, դու մենակ հանգստացի, եղավ։ Ցավաց բանես։ Չէ, չի ցավում, բայց քեզ զսպում ես, որ լաց չլինես, երևում է։ Չէ, ուղղակի մտածում եմ դասերիցս հետ կգնեմ, չեմ կարողանա գրել, այսինքն գեղեցիկ գրել։ Բանես, սա ժամանակավոր է, չորս շաբաթից սա էլ չի լինելու, քեզ էլ նեղություն չի տալու, դու խելոք բալիկ ես, միայն թե պիտի լսող լինես, լավ սնվես ու ամեն ինչ լավ կլինի, լավ աղջիկս։ Պապա ջան, ստացվեց այնպես, որ տանում այնքան էլ անույս չի։ Տղեն գնացեց, հուցմունքը փոխել է, հոգուց Սպարտակի։ Ճիշտն ասած, ես էլ եմ զարմացած։ Ապրի ինքը։ Ես տեսել եմ, թե ինչ կան բարություն կա նրա աչքերում, զգացել եմ, ինչ տեսակ մարդ է։ Ռենա, լսում ես, ասում եմ, տանում գնացեց, հուցմունքը փոխել է, և ինձնից կարողություն չի պահանջում։ Դու պետք է տաս նրան այդ կարողությունը, քանի որ նա շատ արդարավարվել, սա մեկ։ Եվ երկրորդ, վերջիվերջո մենք պետք է նրա համար ինչ-որ մի լավ բան անենք, այդպես չի։ Ճիշտն ասած, ես էլ եմ այդպես կարծում, որ պետք է շնորհակալություն հայտնել։ Տանոն մեր տղան է, մեր արյունն է, և Սպարտակի հետ պետք է հավասար պայմաններ ունենա։ Կոնե հիմա։ Խոսքեր դուրը չեկավ Ռենային, տեսար ոնց գնաց։ Ես ուշադրություն չեմ դարձնում, նա իմ թոռն է, ես նրա հանդեպ անմարդկային եմ եղել, և հիմա երևի ժամանակն է, որ ինչ-որ կերպ ներման արժանանանք։ Հայր ջան, ես շատ ուրախ եմ, որ տանոյի մեջ այդ չարությունը ցուցադրական ա եղել։ Լավ տղա է, բարի տղա է, ախպորը հանդեպել դու չի շնչում։ Նա լավ տղա է,
բարի հոգի ունի։ Եվ ես երազում եմ երկու եղբորը հաշտված տեսնել Յուրի։ Ես էլ եմ ուզում։ Մամ, ինչ է եղել։ Տեսեք, տեսեք, տանուն ցուցմունքը փոխել է օգուտ Սպարտակի, եւ պապն ու Յուրան արդեն սրբի պսակ են դրել տանուի գլխին։ Ես էս տանը չեմ կարող մնալ։ Սպարտակը սենց դուրս գա, մենք էսերից կհեռանանք։ Ցուցմունքը փոխել է։ Սպարտակը հնարավորություն կունենա ազատության մեջ լինելու։ Ուր է մեկել, ինչի համար է մեկել, ով լսիք զարմանա։ Ֆրիկ, ամբողջ ճանապարհին դու խոսել ես, որ իմանայի սենց ես անելու, մենակ կգայի։ Իա, չհասկացա։ Ընես բանասցի Սամասուն դեղա, մի վարկյան, Սյուզին հղիա Սպարտակ Բալայանը, Սպարտակ Բալայանը սա ասեմ ապա, իմ վաղեմի ընկերոջ եղբայրն է եւ նաեւ թշնամին, ես էլ եկել եմ իր երեխուն բալետ արեմ, էհե։ Ֆրիկ, դու իմ նյարդային վիճակը չես տեսնում։ Չհասկացա, դուք ես նյարդային վիճակի կարո՞ղ ես ծննդաբերում։ Որովհետև այդ աղջիկը մենակ է քաղաքում, իսկ հայրը ընդհանրապես երկրում չի, ու մենակ ես եմ, որ կարող եմ սպանում կողքին լինել, չգայի։ Ի գիտություն քեզ, մենք արդեն շուտ վանից հիվանդանում ենք, դու կարող ես չհուզվել, սիրելիս։ Հասկացել եմ, քեզ հետ չես զանձրանա։ Այդ նորություն չի, բոլորն էլ դրա մասին են վկայում, որ ինձ հետ չես զանձրանա։ Ես նա ասել կեսարյոմը ավարտվել է, ումից կարող ենք իմանալ։ Մարդկանց սպասի, հիմա մարդ կգա կասի սա։ Երեխո բարեկամներից ոչ մեկ չկա, համա ես եմ ստեղ, մեկն էլ հարցնի եղբայր, դու ո՞ն կողմից ես բարեկամ։ Ֆրիկ, լավ էլի։ Լավ, չեմ խոսում, դու մենակ մի հուզվի, հա։ Ումից իմանանք։ Մի տարի հետո էլ ես եմ ստեղի պատերը ճանգրելու։ Էդ ինչի։ Որովհետև պապա պիտի դառնամ։ Ինչի՞։ Ո՞ն մտքին չկա, հա։ Քույր ու եղբայր սիրում եք շքեղ կյանքով ապրել։ Մեր էությունն է այդպիսին, շքեղության ասովոր։ Քո տունը երևի ամենաապավով վայրն ես համարում այդպես, չի՞։ Դա կարևոր չի, կարևորն այն է, որ վերջապես կայացավ իմ ու Յուլիի հանդիպումը, եւ ասեմ, որ նա քեզնից էր հարցնում։ Իսկապես, եւ ինչ էր հարցնում։ Ուզում էր իմանալ, թե ինչ կապ կա մեր միջև։ Եվ իմացավ։ Ես ինչպես բավարար էի Յուրիի հետաքրքրությունը, եթե պատասխանը ինքս էլ չգիտեմ։ Ֆիլիպ, հետաքրքիր խոսելա ձև ունես։ Ես օգնել եմ քեզ դուրս գալ հոգեբուժարանից, քանի որ հասկացել եմ, որ դու խնդիրներ չունեցող մարդ ես։ Դա այդպես է։ Յուրին գուցե եւ չբավարարվեց իմ պատասխանով, բայց ավելորդ հարցեր չտվեց։ Իսկ հիմա, հիմա ժամանակն է, որ դու տեղեկացնես քո ծրագրերին։ Երբ ես պատրաստվում դատարկել Յուրիի գրպանները։ Անհամբեր ես։ Դա անհամբերություն չի, ես ուղղակի չեմ ցանկանում միայն խոսելով զբաղվել, ինձ կոնկրետ գործը հարկավոր, կոնկրետ գործ։ Յուրին պատրաստ էր հրաժարվել ձեր համատեղ բիզնեսում ունեցած իր բաժնի մասից։ Աչքերդ փայլում են։ Շտապում ես ուրախանալ։ Յուրիի մոտ եմ բաժնի տոմսերի 30%-ը։ Այո։ Ու քանի տոկոսն է գրվելու իմ անունով։ Ոչ մի։ Յուրին փոշմանեց, հրաժարվեց իր որոշումից։ Բայց եթե նույնիսկ չհրաժարվեր, միևնույնն է, քեզ ոչինչ չէր հասնի։
Որովհետև այդ բաժնետ ամսերը պիտի գրվեր իմ տղայի սանունով։ Ախ, այդպես խախտում ես պայմանը։ Գիտես ինչ, Ֆիլիպ, ես Յուրիի ձեռքը չէի բռնել, որ մի մասը գրեր Տանոյի անունով, մյուս մասը գրեր քո անունով, և երրորդ մասը գրեր ձերեն թշվառ ընկերոջ անունով։ Անժել, բայց մենք ի սկզբանե պայմանավորվել էինք, իսկ երբ պայմանավորվում ես, պետք է այն կատարել։ Գիտես ինչ, բարկությունը տավելորդ է, բաժնի տոմսերը չկան, որ ես էլ քեզ համար բաժին հանեմ։ Ուրեմն վատ ես աշխատում, ականջիդ օղ արա, ես իմ բաժինը պետք ստանամ։ Ֆիլիպ, Ֆիլիպ, լսիր աղջիկս, մտքովը չանցնի, որ կկարողանաս ինձ հիմարեցնել ու Յուրիի գրպանները դատարկիրով որդուդ հարստացնել։ Այսինքն, կարող ես հարստացնել, բայց նորից եմ կրկնում, ես իմ բաժինը պետք ստանամ։ Այ, եթե խատրով ասես, մի փոքրել խնդրես, մի գուցե ուզածիդ հասնես։ Խնդրեմ, քեզ, լսիր, եթե որդիդ խելոք գտնվի, կհարստանա Կարպիչի գրպանները դատարկելով։ Կարպիչի գրպաններին դիպչել կլինի։ Համել ես ուզում եմ, որ տղաս հենց Բալայանների ունեցվածքին տիրանա։ Դա է այն վրեժի նպատակը։ Իսկ եթե քեզ հայտնի է Կարպիչի գրպանին հասնելու ճանապարը, ապա դա ինքդ կիրառի։ Կարպիչի վերջը կամաց-կամաց մոտենում է, ու նրա շուրջ մարդիկ տուժելու են միայն նրա համար, որ այդ չարագործին են ընտրել իրենց հովանավոր։ Եթե հասկացնել ես տալիս, որ տղայիս ինչ-որ բան կարող է պատահել, ապա սխալվում ես։ Ես թույլ չեմ տա, որ տղայիս գլխից մազ անգամ պակասի։ Դեմ չեք լինի, որ ես էլ մասնակցեմ ձեր ժողովին։ Որ ժողով եք հրավիրում, այդ ինչի ինձ չեք հրավիրում։ Շատ շուտ մոռացաքա, որ ես եմ ձեզ ծանոթացրել։ Քույրիկս, այնպես չի, որ շատ մեծ բան ես արել։ Եղբորդ համար ինձ հետ ծանոթանալը առանձնապես մեծ ձեռքբերում չի։ Միթե։ Գիտես, Ֆիլիպը ամեն մարդու իրատուն չի հրավիրում։ Եթե քեզ հրավիրելը, նշանակում է դու նրա համար ձեռքբերումից էլ ավելի ես։ Հաջողություն։ Կարող էիր չշտապել, ես քեզ հետ շատ խոսելու բաներ ունեմ։ Դե լավ, չմեռանք, կհանդիպենք։ Ես մենք ունկյանոսը խմենք, այս գիտեմ, նենց խմենք, որ ոչ մեկ չեն այղամ հանգարդ, դեր համար խմեմ բոլորի կերնացում, իսկ ապես, որ ոչ մեկ հանգարդ չեն այղամա։ Վրիկ, ոնց ես բրատ։ Խարն եմ, տանոջան, շատ խարն եմ, աղպեր ես։ Լավա, լավա, որ խարը լինելով հանդերց հիշել ես աղպորդ։ Մի հատ բան ասեմ, էլիք ես, չէ զում մոտաս յուր գաս, ես ինձ հատկացված աշխատասենյակում եմ, խմիչքը լիքնա, ես էլ պատրաստվում եմ ստեղ ամբողջ գիշեր լուսասնեմ։ Տանոջան, լավ էլի խնդրում եմ, երբ դու
օհուշիշը գրկում եւ գիշերը սանսկաստում նրա հետ, շատ ված բան աստացվում արդյունքում մի արա էլի։ Yeah, it's a girl, չես ուզում ընկերությատ միանաս։ Շիշ գրկել է, իզ մոտ էլ լավ չի ստացվում, ես ոչ ընչանում եմ, հետո քավորը տենում է ու թռնում է դեմքիս։ Վսյո, հասկացա, ներողություն, որ այդպես է, ես էլ չեմ կանչում քեզ, ես քո փոխարեն եմ կխնամ, ահա, նայ, հենց իմ խմում։ Չէ, չէ, կգայ տանո ջան, եթե ժենին հետս չլիներ, կգայի քո հետ, ջան կասես, ջան կլսենք, բոլոր շշերը կդատարկենք, լավ։ Արա լավ դե, որ ընկերուհուդ հետս գոնե ձեն հանի տնաշեն, ես էլ անջատված խոսում եմ։ Չէ, հիմա ժենին հետս չի, բարձրացել է վերև ընկերուհու մոտ։ Այ միջալյոց մենք հիվանդանոցում ենք, ու գիտես ինչի, որովհետև ժենի ընկերուին երեխայ է ունեցել, գիտես ումից է այդ երեխան։ Նոր ասացիր, որ ժենի ընկերուհու երեխան է, չէ։ Դե ես հենց հիմա խմում եմ այդ երեխու կենացը, բարի ու լավ ծնունդ լինի։ Հա, ավելի լավ խմի, գոնե մի բարեկամ խմի այդ երեխու ծննդյան օրվա կապակցությամբ։ Ես այնքան էլ բարեկամ չեմ, բայց խմում եմ մեծ սիրով։ Բրա, դու այս երեխու հոպարն ես, քեզնից էլ մոտ բարեկամ, հա, ժենի ընկերուհին Սպարտակ Բալայանի սիրուհին է եղել, մի քանի օրով, հա։ Տանո՞։ Այստեղ եմ, նսում եմ։ Շնորհավորում եմ, հոպար։ Ֆրիկ, եթե չես ուզում քեզ վիրավորեմ, ուրեմն անջատի հեռախոսը։ Բայց սա ինչի նեղվեց։ Այ ժենի, և ինչով եմ ես արժանացել ես պատվին։ Եթե դու զբաղված ես, ես կարող եմ գնալ, բայց միջև գնալս ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել։ Ուզում ես մի բաժակել քեզ մոտեցնեմ։ Ես չեմ խմում, ու չափից ավել խմող մարդկանց էլ չեմ հարգում։ Եթե իմանաս ում ծննդն եմ նշում, կհարգես, կհասկանաս ինչի եմ խմում։ Շնորհակալ եմ, որ փոխել ես ցուցմունքդ, իմացիր, որ դրանով մի քանի մարդու կյանք ես փրկել։ Ես փրկես չեմ, ուրիշներից էլ երախտագիտության խոսքեր չեմ փնտրում ու չեմ սպասում։ Հնարավոր է, որ իմ խոսքերը քեզ համար արժեք չունենան, բայց պիտի ասեմ, ես ամբողջ կյանքս քեզ երախտապարտ կլինեմ։ Ես դա չեմ ուզում։ Դու լավ մարդ ես, ցավում եմ, որ կյանք այսպես է ստացվել ու դու ու Սպարտակը իրարից բաժան եք ապրել, օտար եք եղել ու հիմա թշնամի եք դարձել, դու կարող էիք շատ լավ ու նվիրված եղբայրներ լինել։ Այնպես ուրիշ էլի վատ եղբայր չեմ, ասեմ իմանաս, տոնում եմ իմ եղբոր Սպարտակ Բալայանի երեխայի ծնունդը։ Գուցե առավոտյան արթնանաս, սթափվես ու նույնիսկ չհիշես, որ այստեղ եմ եղել ու ես շնորհակալություն եմ քեզ հայտնել, բայց ես ինձ լավ կզգամ,
ասելով են ինչ մտածում եմ։ Ու ներիր, որ որոշ ժամանակ առաջ ոչ սիրուն ու կարևոր է իրականությանը չհամապատասխանող բաներ եմ ասել։ Էմիլի, չես ուզում դու էլ խմես Սպարտակի որդուն բարի գալուստ ասես։ Ես քեզ չեմ հասկանում ու ջանք էլ չեմ գործադրում քեզ հասկանալ, որովհետև խմած մարդուն պետք չի հասկանալ։ Սպարտակ Բալայանի մյուս որդին ա ծնվել։ Ինձ քիչ առաջ զանգեցին հիվանդանոցից, ասեցին, այսինքն իմ ասած լուրը իմ խմածության հետ ընդհանրապես կապ չունի։ Շնորհավոր։ Ծնվեց։ Կարող եմ մի բան խնդրեմ։ Երթեր եմ նրա օրը։ Լաց չլինես, իմ սիրտը մի տեսակ ծալում ա դրանից։ Եվ կարող եմ իմանալ, այդ ինչ հանցավոր համագործակցության մեջ ես մտել Նոնայի հետ։ Նոննա, Նատա, Անժել, շփոթվում եմ արդ, չի կողմնրշում, որ պահին ինչպես կոչի նրան։ Ֆիլիպ, կարող ես ինձ հստակ ասել, ինչ եք ծրագրավորել։ Այդ երբ եմ ես քեզ իմ ծրագրերի մասին ասել, որ հիմա էլ նման ցանկություն ես հայտնում։ Գիտես ինչ, ինձ բոլորովին չի հետաքրքրում, բայց երբ խոսքը վերաբերվում ա Կարպիչին… Իսկ… Դու ուզում ես պաշտպանել այդ մարդասպանին, գուցե նրան ուզում ես փրկել։ Բնականաբար… Ոչ, բայց երբ որ խոսքը վերաբերվում ա Կարպիչին, որի թե վիտակին որդին ա, որին ինքը ներաքաշել իր բիզնեսի մեջ, ես չեմ կարող հանգիստ լինել։ Եթե դուք ռմբակոց եք Կարպիչին, արդյունքում իմ տղան էլ կտուժի, իսկ ես դա չեմ կարող թույլ տալ, Ֆիլիպ։ Չեմ կարող ասել, թե ինչ ա սպասվում Կարպիչին, նաև որդուդ, որը նրա թե վիտակ տաքուկ տեղավորվել ա։ Ես հուսով եմ դու չես անի այնպիսի բան, որի արդյունքում տղաս կտուժի։ Տղա ընտրության հնարավորություն ուներ և ընտրեց, ցավոք սխալ ընտրություն արեց։ Ահ, Ֆիլիպ, Ֆիլիպ, երբ դու այդպես ես խոսում, ես սկսում եմ անհանգստանալ։ Հիմա ուշադիր լսիր, ես քեզ ինչ եմ ասում։ Կարպիչի հետ արա ինչ ուզում ես, դա ինձ բոլորովին չի հետաքրքրում, բայց դա արա այնպես, որ արդյունքում տղայիս չվնասես, հակառակ դեպքում ինձ հետ գործ կունենաս։ Քույրիկս, ու, բայց քեզ հետ ես խնդիր ունենալ չեմ կամենում։ Վտանգավոր ես, Ֆիլիպ, շատ վտանգավոր ես, իսկ Յուրի ու Կարպիչի սխալը նա է, որ դա չեն գիտակցում։ Բարով մնաս։ Սպարտակի որդին ծնվել է, Եղվայրն ինձ քանի օր հանգիստ չի տալիս, բայց ես սատում եմ, ինձ որ ուրախությամբ չեմ կարողանում ընդունել այս լուրը։ Սպարտակի մյուս որդին ծնվել ա, իսկ նա մեկ ուսարանում ա, ինչ ա սպասվում մեզ այսօրվանից։
Երեխուն տեսել եմ, ամեն ինչ նորմալ է, ճիշտ է, հեռու էր, բայց հասցրեցի նկատել, որ քեզ շատ նման է։ Բայց ինչի ինձ մոտ չեմ բերում։ Սիս, երեխեն անհասիկ է, ժամանակից շուտ է ծնվել, դե ստայի դեմ նրան համապատասխան պայմաններում եմ պահում, բայց դու մի խառնվի, վաղ թե ուշ կտեսնես։ Ժեն, այնքան վատ եմ։ Դե, վիրահատություն ես տարել, հո մի անգամից չէիր վազելու, բայց միայն այն մտքից, որ վտանգը անցածը, դու պետք է ուրախանաս։ Դե, վտանգն անցածը, երեխեն ծնվածը։ Տեսար, քո սրտով եղավ ամեն ինչ, այստեղ էլ երկար չես պարկի, թեպետ դեռ մի շաբաթից ավել պետք է մնաս։ Ինչի համար։ Նորից հիշեցնում եմ, երեխան անհասիկ է։ Ես այսքան տանջվում ես երեխու համար, բայց նույնիսկ իր հոր տեղը չգիտեմ։ Դե լավ, Էրիկա, դժգոհ ես։ Կարող էի մեռնել, եւ նույնիսկ հարազատ հայրս չկար, որ թաղմանս հարցերելու ծեր։ Դու լուրջ աննորմալ ես, քեզ նման երկրորդը չկա։ Երեխա ես ունեցել, փոխանակ ուրախանաս, դու մեռնելուց ես խոսում։ Երեխա եմ ունեցել, բայց մարդ չկա, ուրախություն չկա, ոնց որ անտեր լինեմ։ Շատ շնորհակալություն։ Իսկ ես ինչ եմ, մարդ չեմ, թե քեզ համար չեմ ուրախանում։ Չէ, լավ գոնե դու կաս։ Ասա ինչա, պետք ես ամեն ինչ կանեմ։ Ասա թող երեխան բերեն։ Հա, ու Բալայաններին ասա, որ իրենց թորնիկը ծնվել է։ Լավ, առաջինը հիմա կանեմ, իսկ այդ երկրորդը ո՞նց անեմ։ Թե ֆրիկն է շա, որ գնաց է նստելը, հիվանդանոցում Սպարտակի որդու ծնոտն աննշում։ Ես իրանից եշեմ, որ վերցրի ու այդ աղջկան, ում հանդեպ այդքան մեծ սեր եմ զգում, տենց մեծ ցավ պատճառեցի։ Ինչ է զանգում ինձ։ Մայրիկի հետ այդպես չեն խոսում։ Սիրելի մայրիկ, ես քեզ լսել ու տեսնել չեմ ուզում, նույնիսկ երբ լավ դրամատրությամբ եմ լինում, իսկ հիմա ես ընդհանրապես վատ դրամատրություն ունեմ։ Հետ ով է համարձակվել եմ տղայիս խաթրին կպնել։ Ես ոնց որ քեֆդ լավ է, հա։ Կոնել եմ պես ոչինչ, բայց եթե գաս միասին կխմենք, ես քեզ կհյուրասիրեմ։ Այդ որտեղ ես։ Թափառական աշուղ դարձած պտտվում եմ բարերով։ Տուն գնա, ամեն ինչից բարձր հասար խմելուն։ Որ չես ընդունում ինձ, մերժում ես, չքան գարշելի բան կա հասցեիս ասում ես, ես էլ որոշեցի խմելով մեռնեմ։ Ասա տեսնեմ որտեղ ես։ Ինչի, որ իմանաս թե ուր գաս, եւ որ կասեմ, որ արդեն մեռել եմ։ Որ իմանամ որ ուղարկեմ Բալայանին։ Շատ լավ ես, դու Բալես, շատ բարի ես, բայց Բալայանը ինձ պետք չի, ես քեզ եմ ուզում տեսնել, խնդրում եմ, եթե կարող ես արի։ Արդեն երրորդ անգամ եմ հարցնում, որտեղ ես։ Կարող է հետո մեռնեմ, սրտիդ դարդ կլինի, որ ծնողիդ վերջին կամքը չկատարեցիր։ Իսկ չեմ հասկանում, ինչ եմ զգում, և ինչ կարող եմ քեզ ասել։ Աստված քեզ պահապան։
Աչքդ լույս լինի։ Ձերք ես առում։ Ինչի ես եկել։ Ես էլ չգիտեմ։ Երևի երախուն տեսնելու համար։ Ձերք ես։ Մերսի։ Քեզ լավ ես զգում։ Շատ լավ։ Եթե ինչ-որ բանի կարիք ունենաս։ Տեսար երախուն։ Հա։ Ինկերիս ասում է, թե ինձ է նման, բայց տղաս ոնց որ Սպարտակի քթից թռած լինի։ Դե, դեռ փոքր է, չի երևում ոմա նման։ Դե դու չես ուզում տեսնել Սպարտակի և երեխու նմանությունը։ Ինձ պետք չէր, որ դու գայր Սպարտակին փոխանցի, որ նրա տղան ծնվել է։ Այսու հետ քեզ հասցված հարվածները հանկարծակի են քեզ բերելու, Կարպիչ։ Շատացավում, բալա։ Չէ, պապ։ Բա որ չի ցավում, ինչ ես նստեղ, ուր աղջիկս։ Դե որ հետ եմ մնալու դասերից, ես չեմ կարողանալու գրեմ, ֆիզկուլտուրա անեմ։ Միայն դու կարող էր տես միջակում մտածել դասերիցդ հետ ընդնելու մասին։ Պապ, թելադրություններս մնալու է, տնային աշխատանքներս մնալու է, ինչ եմ անելու։ Բալես, այս ամեն ինչը ընդամենը մի քանի շաբաթ է տևելու, իսկ այդ մի քանի շաբաթը այնպես արագ կանցնի, որ նույնիսկ չես զգա, թե ոնց անցավ։ Ու հետո մենք ամեն ինչ կանենք, որ դու հետ չմնաս քո ընկերներից, լավ, աղջիկ։ Մեկա հետ եմ մնալու։ Բալես, խնդրում եմ քեզ, ինձ մի բարկացրու, դու ոչինչից էլ հետ չես ընկնի, լավ, քո դասերը նորմալ կանես, կարող է մի քանի գրավոր բաս թողնես, բայց ոչինչ։ Բայց ես չէի ուզում բաս թողնել։ Ժակլին, լավ, հիմա ինչ անենք, որ քո անուշադրության պատճառով այսպես եղավ։ Ոչինչ, վատանում եմ, հիմա պետք է Աստծուն շնորհակալ լինեմ, որ ավելի վատ բան չի եղել, ու խնդրենք իրան, որ դու շատ շուտ կազդուրվես ու ոտքի կանգնես, լավ, Բալես։ Մաման շատ է նեղվել։ Պատկերացրու, որ տեղը չի գտնում, հետո ինքն էլ է մեղք, Բալա, դու զանգի իրան, ասա, որ քեզ լավ ես զգում ու ամեն ինչ նորմալ է, որպեսի հանգստանա, հա, Բալա, հա, պայմանավորվեցինք։ Պապ, ամեն ինչ լավ կլինի, ես եմ մեղավոր, որ ես ուշադիր լինեի, սենց չեմ լինի։ Ու մամայի մոտ եմ միշտ կժպտամ, որ ինքը իրան վատ չզգամ։ Աղջիկ, այս օրերը շատ շուտ կանցնեն ու չես էլ նկատի, թե ոնց ես վարդագույն ընկեր գիպսը էլ չի լինի։ Ի դեպ, բժիշկն ասեց, որ դու ես ընտրել, հա, գույնը, ճիշտ է։ Հա, պապ, ես ուզեցի։ Մաշխար, գիր։ Ալո։ Ովա։ Ես նորից ասեմ։